Սա գիտեք քաղաքական ֆարս էլ չի, ես մասնագիտությամբ իրավաբան չեմ, բայց եթե անգամ ես լինեի վարսահարդար, մանիկյուրշիցա, չգիտեմ, խոհարար կամ երթուղայինի վարորդ, այստեղ տեղի ունեցածը այնքան ակնհայտ քաղաքական ֆարս է, որ բացարձակ իրավաբան պետք չէ լինել այս ամենը հասկանալու համար։ Ընդամենը մեջ բերեմ, ուրեմն Նարեկ Մալյանի պաշտպանների երկու կարևորագույն միջնորդություն։ Ես իրավաբան չեմ, բայց ես հասկանում եմ, որ եթե Նարեկ Մալյանի հանդեպ կամ X-ի կամ Y-ի հանդեպ հարուցվեր է քրեական գործ, պետք է լինի տուժող։ Նարեկ Մալյանին վերագրվում է, որ իր լայվի ընթացքում հնչեցրած մտքերը դրանք հանրության ինչ-որ մի խմբի մոտ կոնկրետ քաղաքացիական պայմանագիր խմբակի հանդեպ ապելության խոսքեր։ Հիմա կրկնում եմ, ես կարայի լինեի վարսավիր և այդ նույն հարցը ինձ մոտ կծակեր, բա ուր ա դուժողը, ինչու քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չի ճանաչվել դուժող և կուսակցության որևէ X ներկայացուցիչ, օրինակ կուսակցության վարչության անդամ Արփի Դավոյանը չի գործուղվել կուսակցությունից այստեղ որպես դուժող։ Հասկանում եք, այս դատարանում սպանված, իմ աչքի առաջ, այս դատարանում սպանված, մահացած, ուղիղ եթերում մահացած Արմեն Գրիգորյանի դեպքում անգամ, հիշում եք, գնացել պեղել էին մի քանի գյումրեցի, մի քանի արարածցի, ովքեր իրենց հայտարարեցին դուժող, որ Արմենի շատ ընդհանրական կոնտեքստից կտրված ձևակերպումների պատճառով իրենք իրանց վիրավորված են համարում։ Իհարկե հետո, երբ Ռուբեն Մելիքյան արդեն Արմենը մեր բոլորի աչքի առաջ մահացել էր, հարց էր տալիս ՎԿ-ին, հա, այդ դուժողին չակերտավոր, ասում էր ձեր բողոքի հիման վրա մարդ է մահացել, հիշում եք այդ գյումրեցին ինչ էր ասում, ասում էր, ես չգիտեմ ես ինչ եմ ստորագրել, ինձ ինչ տվել են, ես դա էլ ստորագրել եմ, ձեռագիրն էլ չեմ հասկացել ինչ եմ ստորագրել։ Հիմա այս դեպքում իսկապես օրինական հարց է առաջանում, ո՞վ է դուժողը։ Կարող է քաղաքացի Արփի Դավոյանը, այն չգիտեմ ինչ ասեմ, ո՞վ կա իրանց վարչությունից է, Արայիկ Հարությունյանի ձեռքը բերած գալիս ասում է, որ Նարեկ Մալյանի հայտարարությունները մենք չենք ընկալել որպես ատելության քարոզ մեր խմբակի հանդեպ և մենք մեզ դուժող չենք համարում։ Այսինքն մենք, գիտեք, ես պարբերաբար նայում էի այդ դատավոր նիստը նախագահող տիկնոջ դեմքին, բացարձակ անհաղորդ դեմք, ինքը ոչինչ չի լսում, ինքը երևի չէր լսում պաշտպանների միջնորդությունները, ինքը իր առաջ ուներ դրած թուղթ, ինքը կարդում էր իր թուղթը, որը եթե փորձեմ ձևակերպել այսպես, քաղաքական պատվերա Նարեկ Մալյանին կալանքի տակ պահելու համար։ Այո, ես համաձայն եմ Մալյանի մի դիտարկման հետ, այս հոդվածը, որը կարանք կոչենք Նարեկ Մալյանի և Գրիգորյան Արմենի անվան հոդված քրեական օրենսգրքով, ուրեմն արվել է միայն նրա համար, որպիսի ահա այս օրինակներով մյուս բոլոր նրանց, ովքեր կունենան, ինչ ասեմ, սովորական մարդկային, չեմ ասում է դուխ, խիզախություն, սովորական մարդկային արժանապատվություն ասելու ուղիղ խոսք, ասելու ճշմարիտ խոսք, վախենա այդ խոսքը ասելուց։ Այդ հոդվածը, Նարեկ Մալյանի անվան հոդվածը միայն սրա համար։ Տիկին Զորական, երեք կառավարության նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ տպավորություն է, որ կալանքները փոխվում են հեռախոսազանգով, ում նկատի ուներ և արդյոք սա այդ դեպքն է։ Ընդհանրապես երեք ինքը ուղիղ, քանի որ ես էլ անկեղծ մի փակագիծ բացեմ, իմ տեղեկությամբ եվրոպական կառույցները քննարկումների ժամանակ վարչապետին ասել են, շատ եք ձգձգում կալանքները, դատական նիստերի քննությունը, դա արդեն խնդրահարույց է դառնում եվրոպական կառույցների համար, նաև գիտեմ, որ Վենետիկի հանձնաժողովն է փակ քննարկումների ժամանակ տենց խնդիր բարձրացրել, ասում են կամ գործերը կարճեք, կամ արագացրեք մեղադրական վճիռներ հրապարակեք, որպեսզի մենք կարողանանք միջազգային ապիաններում ձեր դեմքը փրկենք։ Եվ ես ասում եմ ձեզ, մարդ, ով
վերջերս է վերադարձել եվրոպական կառույցներից եւ այդ տեղեկատվությունը ինձ փոխանցեցին, որ այո, մեզ մտահոգում է, որ ամիսներով ձգվում են դատական գործերը եւ մեզ պետք են կայացված դատավճիռներ, որպեսզի մենք կարողանանք ասել, Նիկոլ Փաշինյանը հասարակությանը տվել է ամբողջական դատավճիռներ եւ Նիկոլ Փաշինյանի երեկվա ուղակի դիկտատը դատական համակարգին նա է, որ արագացրեք եւ ինձ տվեք ավարտական դատական վճիռներ եւ այս ամենը ինչպես նաեւ Աշոտյանի դատը եւ մյուսների դատը այդ սերիալից է։ Ինչպես եք տեսնում դուք այս ամենի ելքը, ինչպես կլինի, որպեսզի ազատ արձակ մենք համատարակ։ Միայն իշխանափոխություն, ես քանի որ ես նաեւ հասարակության այս ապատիկ վիճակի համար մեծապես մեղավոր համարում եմ նաև զերոյական ՕԳԳ ունեցող ընդդիմությանը, եթե դուք հիմա հարցնեք ինչ պիտի անել իշխանապողության համար, ես ձեզ անկեղծորեն կասեմ, որ ինձ համար այս պահին այլևս փակուղային իրավիճակ է, ես չեմ տեսնում այն ընդդիմադիր շարժումը այս պահին, բայց վստահ եմ, որ մի օր դա լինելու է, շիջինը շշից բաց է թողնված, այս վիճակը կոնսերվացնել, այս վիճակը այսքան պահել այլևս հնարավոր չի լինելու։